Ամնացական Յաննա Լավրովի հայտարարությունը բավական շատ քննարկվեց, դուք ինքներդ այդ հարցին արձագանքել եք, ես այսպեսի մի հարց եմ ուզում ուղղել։ Հնարավոր է այդ գործընթացը այնինչ կատարվում է, ռուսական կողմը անցկալում է, որ դա բանակցություններ են բուն և իսկապես կա փուլային տարբերակ։ Ինչ եք կարծում, այսինքն ընկալումների խնդիր է, թե իսկապես հայկական կողմը շարունակում է ընդել, որ փաստաթուղթ չկա սեղանին և իսկապես… Դե ես արդեն բազմիցս առավել եւս այսօր հերթական անգամ բազմիցս անդրադարձել եմ այս հարցերին և անդրադարձի մեջ նաև ասել եմ, որ եղել են մեկնաբանություններ, եղել են մեկնաբանություններ նաև իմ մակարդակով, խոսնակի մակարդակով և հիմա մենք բնականոն պետք է շարունակենք աշխատել, առավել էլ նորից այսպես այս հարցը հապտալու կարիք չկա։ Ընկալումների խնդիր, այսինքն չկա։ Ընկալումների խնդիր, մենք Ռուսաստանի հետ, Ռուսաստանի Դաշնության հետ որպես ԵԱԿ Մինսկի համանախագահ երկիր, որը նաև ներառում է Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, այդ առումով մենք ունենք շարունակական այս երկու տարվա մեջ բավական ընդարձակ աշխատանք, բավական ընդարձակ հնարավորություններ խոսելու մեր դիրքորոշումների, ընկալումների մասին, որի մասին ես այսօր ընդարձակ խոսել եմ, և այդ առումով հիմա մի շրջանը, երբ որ մեզ ուղղակի պետք է սպասել և պահպանելով կայունությունը, պահպանելով զինադադարի ռեժիմը, անցնել այս փուլը և հետո ներգրավել մեր աշխատանքի մեջ նորից, ինչպես որ ծրագրվում էր, մեր վերջին հանդիպումը հունվարին էր, հունվարի վերջը Ժնևում և բավական ինտենսիվ աշխատանք էր բոլոր հարցերի շուրջ, որոնք վերաբերվում են կարգավորմանը, թե իր ձուտ բովանդակային մասով, թե բոլոր այն հարցերով, որոնք հավասարաչափ նշանակություն ունեն, դա վերաբերվում և առաջերտի միջավայրին, այո, խաղաղությանը նպաստող, մենք ունենք ծրագրված ինչ-որ բաներ, ուրեմն բոլոր այդ հարցերի շուրջը, և հիմա ուղղակի սպասում եմ, ես ինքսերը համբեր սպասում եմ, որ հնարավորությունը կլինի անցնել բնականոն աշխատանքի։ Այդ ժամանակը հատվածում ես արդեն ասել եմ այսօր, որ մենք մշտապես կապի մեջ ենք համանախագահների հետ, շատ անմիջական, շատ արագ և միմյանց տեղյակ ենք պահում, բնականաբար որոշ ասենք դժվար է ունես համանապակում հեռախոսով և վիդեոկապով, նույնը չէ, որովհետև բնական հասկանալի աճա, բայց նորից եմ կրկնում, մենք ես անհամբեր սպասում եմ, որ հնարավորությունը կբացվի և մենք շարունակենք մեր բոլոր ծրագրված աշխատանքները շարունակել և իրականացնել այն նորմալ աշխատանքային բնականոն միջավայրում, որի մեջ մինչև հիմա աշխատում ենք։ Պարոն Նացականյան, Լավրովը գազի սակագնին անդրադառնալով նշում էր դաշնակցային հարաբերությունների մասին Հայաստանի և Ռուսաստանի և մատնանշում էր Հարավկովկասյան երկաթուղու շուրջ ստեղծված դատական գործընթացը, ըստեղության դժգոհելով այս դաշնակցային հարաբերություններից, դուք ինչպես եք գնահատում հայ-ռուսական։ Ես նորից եմ կրկնում, ես արդեն էլի նույն հարցերն են, ինչին ես առիթ ունեցա անցած երկու ժամվա ընթացքում անդրադառնալ ընթացակ, ես նորից եմ կրկնում, մենք ունենք դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ, որի օրակարգը չափազանց ընդարձակ է, չափազանց մեծ է, որի մեջ մենք ունենք հարցեր և այդ հարցերը մենք, եթե չունենանք խնդիրներ, ուրեմն ինչ-որ խնդիր ավելի խորքային կա և ունենք հարցեր, խնդիրներ, որոնք երկու դաշնակից բարեկամ երկրներ միմյանց հետ քննարկում են, որևէ մենք ամենայն դեպս մտադրված ենք ոգով, ինչպես որ աշխատել ենք վերջին երկու տարվա ընթացքում, նույն ոգով, նույն վճռականությամբ շարունակել աշխատել մեր ամբողջ ծավալի շուրջ երկու օրակարգի։ Գազի հարցը մեր համար չափազանց էական է, նշանակություն ունի մեզ համար, Հայաստանի համար, և շարունակել ենք քննարկել ռուսական գործընկերների հետ։ Այն նշեցիք, հիմա արդեստեք որովիցը հազատիկ նարկում, նաև հաշվի առնելով այդ Ռուսաստանի կողմից հայտարարացին, ինձ հետաքրքիր է, արդյոք մտավախություն չկա, որ հայկական կողմին հնարավոր ինչ-որ բան օրինակ պաշտպանելու և այդ սցենարի դեպքում ունի Հայաստանը այնքան շուրջ ներքին, այսպես ասեմ, վճռականություն, որպեսզի կարողանա այդ
ազդեցությունների, մարդաշունների դիմակայել։ Եվ երկրորդ հարցը ինձ հետաքրքիր է հասանելի հայտարարությունը, որ հնարավորեցրացումներ դիտում։ Ես արդեն էլի երկու հարցինել ես հանրադարձել, վերջին երկու ժամվա ընթացքում, եւ նորից կրկնեմ, ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, նորից կրկնեմ, քանի անգամ արդեն ասել եմ, սպառնալիքի լեզուն չի աշխատելու բանակցային գործընթացում, դրանից էլ բխում է ձեր պատասխանը ձեր երկրորդ հարցին։ Այո, ես ունեմ ուրեմն որպես կառավարության անդամ, ինձ տրված է մանդատ աշտանելու այդ աշխատանքը, մեր կառավարության ղեկավարը վարչապետն է, որ ունի մանդատ ժողովրդի կողմից, այո, եւ սրանով ենք մենք առաջի հերթին, սրանով ենք մենք առաջնորդում, երբ որ ներգրավում ենք բանակցությունների մեջ, մենք չենք կարող ստեղծել իրավիճակ, երբ որ մեր ժողովրդի համար անվտանգային համակարգը դառնում է խոցելի, եւ այդ առումով մենք շահանակել ենք, բայց կխնդրեմ, որ ճիշտ հասկանանք, որ մեր մտածում մեր ուրեմն մեթոդը, մեր մեթոդը աշխատանքային կառուցողականն է, եւ այդ մեթոդով շարունակում է, բայց կառուցողական չի նշանակում, որ մենք կարող ենք աշխատել մի իրավիճակի մեջ, երբ որ մեր համար, մեր ազգային շահերի համար ստեղծում է վտանգ, ստեղծում է անընդունելի իրավիճակ։ Առաջիկա ինչ շփումներ ունենք այն ամբողջ կողմից։ Արդեն ասացի, որ իրավիճակը ավարտվի, այսինքն